Ողջույն։ Ողջույն։ Ամսի 14-նա։ Այո, փետրվարի։ Սուրբ Վալենտինի օրով բոլորին շնորհավորում ենք բոլոր սիրահարվածներին եւ բոլոր նրանց, ովքեր պատրաստվում են սիրահարվել։ Ուտանց կես ժամը, մոտարապես մինուս 2 աստիճան, Մոսկովյան փողոց։ Այ, այսպիսի դատարկություն լճի վրա։ Համարվա այդ երկե չես համեմատի աշխուժությունը։ Մեզ պետքա հիմա այսենց բարձանանք Իսահակյան փողոց, որտեղ հիշում եք, այսօր գնում ենք Մեծո ակումբ։ Գնանք մինչև այս, ինչ է կոչվում, այս մելոմաներ, չէ՞ մի ոգ։ Ահա, մելոմաներ։ Տենց էլ մնացել է, ոնց էլ, հա։ Միջելուց Ալիսան ընդեղ է մեր։ Հաստատ։ Հա։ Բախիտ է, չգնացինք։ Շատ լավ, մենք Մեծո ենք գնում։ Բանի, ծնունդի բանի է տենց դահլիճ, էլի։ Հա։ Մեծոն քիչ ուրիշ ձևի է։ Գնացինք։ Չէ, այդ մելոմանի մոտ գնալը սաղ ձներ է, ինձ որ այ հենա Մեծոն երևում է գրածը, բայց ուղիղ չենք կարա գնանք ձունը, գնանք Տերյանով այդ վաղթ, ես է Տերյան փողոցն աստեղ։ Ինչ լավ աստեղ հիմա։ Որ շները չկան, թե։ Այստեղը արձանի մոտ շներ էին բերում, ցերեկները։ Տերյանի վրա այստեղից լույս պետք չեն, լույսը փակել են, դրա համար Տերյանին չեմ կարա ձեզ ցույց տամ, օրինակ այնտեղ գամփրը լավ լուսավորած էր, Տերյանը չէ, այստեղ մաքուր է, այլ Տերյան փողոց լույս չեն գա, այստեղով գնանք Իսահակյան։ Բայց ես մի սրճարանը նայի ինչ լավ է այդ ամառային մասը, ոչ մի հատ ծառ չեն կտրի, այն այդ սաղ ծառերը կան։ Բայց այստեղ հաս 2 հատ ծառ կա, ուր են այդ ծառերը։ Այդ չեմ անում։ Ես հիշում, հաս ասենց ու կողքը նստարան է։ Այս մաշերը չէ՞ այդտեղ։ Հա, հեսա։ Հեսա այստեղ կտրած ծառը, մութը։ Չեմ կարա ցույց տամ։ Լավ էլ հիշել ես մի հատ ծառերը։ Դե շատ մեծ էին, հիշող ծառերը։ Իսը լանքունն է, Իսահակյան Տերյան գողոցների, այսենց սարձակալել է ոտերի տակարդում, լավ քայլում է, բայց ես մինուս 2-ից սուրտ կլնի, ուզ ասնանց որ, չէ, սուրտ ավելի, ես արդեն դողում եմ, մի 4 կլնի, Իսահակյանը դեպի Կինանայրի, անցնում գնում այդ, պարկ, կաֆե, ռեստորան, համարային մասերը դատարկ, պարկ ռեստորանի, ես էլ Իսահակյան փողոցով գնանք, են մեկը անունը փոխել են, անայդ նայի օջախ էր, հիշում ես, հիմա կոչմա crazy, ես անգունի վրա չէ, ես անգունի վրա ոցով են մեր բան վրա դա չէ crazy, բար ինչ որ ստիպցիս, հա, անույն է, այդ չեմ անում, է, սա են չի անայդ, ստրիպցիս չի, crazy brothers, դժվար տղաների ստրիպցիս չէ էր մի, ձվեր ուրիշ բանա, Blues Brothers, հա, այս էլ crazy brothers, հա, կատիր այդ ինչ բանա, կպարզենք հետո, ես ենց պտե անցնենք իչուր մի ձևի մեկենաների մեջով, հա, ես Մեծո հասնելը պրոբլեմ է, սաղ մեկենաներ են, ազիվ մի կերպ ճանապար կթանք անցնելու, ստեղ էր մեր աֆիշան, արդեն չկա, հանել են, հա, ես էլ էի Էդգարդ, ուրիշը, ինչո՞ւ Rice and Friends, Rice.
Այստեղ մուտքի մոտ անմիջապես ինձ մտնում եք։ Ուրեմն նայեք, օրինակ Վլադիսլավ Տրիչակ, Ալեն Դելոն, Շարլ Ազնավուր, հիմա ես բացարձակեմ, Վլադիմիր Պոզներ, սա սիգարայի ակումբ էր, ուստեղ ամեն մեկի մոտ նայեք Մարկուս Միլլեր, այս բոլոր մարդիկ մեծոյում եղել են։ Ձի բրիջ ոտորս, ոտոր, եվ այլում, Ռիչարդ Գալյանը, իրանց սիրած սիգարներն էին պահում, բայց հետո այդ ակումբի գաղափարը չգիտեմ թե վերացավ, սիգարը չեն պահում, բայց ես ցուցանակները մնացել են, բոլոր այն մարդկանց, ովքեր ստեղ եղել են, այս ապրիկրասներն ես ստեղները, Ալեն Դելոնը դուք կկարդաք, ես չեմ կարող կարդալ, նայեք ինչ ադրել, այսեր Ազնավուր է, եթե թարգմանությունն եմ գրեք, շատ շնորհակալ կլինեմ, դե գնացինք հիմա ներս. Որտեղ մեզ հաստորին ծանոտով մեր ստորվեցին, բայց արձով տես չկար հիտոր առաջ այսել բարի ստորիտանատ ունեք սինց, ուսինց իչնում։ Սուս, լուսերը անջատեցին, թուլացրեցին ասինքան, դե լավ, որ ուժեղացնեն նոր ցույց կտամ։ Մեծով, նա պարձանանք վերել,
հետ վարձանան, հա? Համել մի հատ կնկարվեն դեմ։ Առաջինը չես, առաջինը Ալֆասն է, Ալֆասը Ալֆուշուկը։ 62009 թվականը։
մենք այսօր այս հանրահավաքում ենք, բայց երեկոն դեռ չի ավարտվել։ Երեկոն կշարունակի դիջեյ ուղևոր ծափահարություններով մի դիմավորենք։ Նաս է կոչվում, ես կոմբը, նաս։ We'll be right back.